Կոմիտաս։ Դուք Ռուտիստանում աշխատում ենք օժանդակ բանվոր։ Արդեն շաբաթը 10 օր, 10 օրա փակա ու ոչ պարզաբանում ոչ մի բան։ Կամ ամեն օր գալիս գնում եք այստեղ, հա, ձեր աշխատանքը։ Սպասում ենք, որ երևի կառավարություն կա, էլի կգան մի պատասխան կտան, կասեն արեք կամ մի արեք կամ մի բան կասեն, որ փոխանական մի պատասխան տան, գվարդիա են բերում վրներս, չենք հասկանում, ես ինչ է կատարվում։ Ձեր ղեկավարությունից հիմա այստեղ մարդիկ կան։ Ինչ են ասում, օրինակ իրանք խոսել են կառավարության, հա, անդամների որևէ մեկի։ Դե մենք դիմել ենք, գնացինք քաղաք քննչական, ոչ մի պատասխան չտվեցին, դաժե չեն ընդունում։ Ոչ մի բան տեղյակ չենք։ Անույս սպասում ենք։ Բայց տեսել էիք ոնց որ ուզում քննչական գնայից ինչ որոշեցիք։ Դե էլի չեն գնացել։ Բայց մտադրություն ունեք գնալու։ Դե որ օգուտ չի տալում գնանք ինչ անենք։ Սպասում ենք, որ պիտի մարգար պատասխան տար, բայց փոխարեն գվարդիա եկավ։ Ասենք որ մարդկանց չեն ընդունում, Չեն ընդունում։ Դուք էլ եք աշխատակից, ինչ Այո։ Սղոցարը։ Ներկայացեք, հա։ Կարեն Բարեղանը։ Քանի օր է դուք էլ եք, հա, 10 օր է արդեն։ Հա, 10 օր է, չենք աշխատում։ Տեսեք, բոլորը, հա, ֆինանսական բեռի տակ։ Դե, հա, այսօր բանվորը երբ ֆինանսական բեռի տակ չի։ Աշխատում ենք։ Հա, առանց աշխատելը, աշխատելով ենք չենք կարում հասցնել ենք, ասենք առանց աշխատել ոնց կլինի։ Հիմա մեր պահանջը այն է, մեր զավոդը բացեն, մենք աշխատենք, թող իրանք իրանց հարցերը լուծեն։ Ասենք, էդի կարան, չէ, քննությունը անեն, մենք աշխատենք։ Ինչ են փնտրում։ Ես չգիտեմ ինչ են։ Նորմալ է։ Ասենք ես Մի 4 օր առաջ չգիտեմ։ եղել է ստուգումներ, ասենք միջև փակվել է, էլի մի 4 օր։